կրիստալային համով ջուր պատմական աղբյուրից։ Բանը հայտարարվել էր, որ Աշնանը նոր գործողություններով է վերադառնում շարժումը, հստակ արդեն կա ինչպիսին է օրակարգը լինելու, ինչ սպասի հանրությունը, որպեսի դուրս գա փողոց։ Փայլակ ջան, հստակ օրակարգը կապված է նաև քաղաքական լուծումներից, այսինքն հիմնական առումով հիմա որոշակի քննարկումներ են գնում ներքին ճանապարհային քարտեզի առումով։ Հիմա կարևոր է այս ընթացքն, որ մենք թե մարզային այցելությունները, թե բակային այցելությունները եւ ժողովրդի տրամադրությունները հասկանալու եւ միևնույն ժամանակ, ինչպես միշտ ասել եմ, թե քաջալերելու եւ թե քաջալերանք ստանալու, որովհետեւ մայիսյան այդ ամբողջ շարժումից հետո որոշակիորեն ակնկալիքներ ունեն մարդիկ եւ հարցադրումներ ունեն, սպասումներ ունեն եւ մենք կոչված ենք այդ բոլորին պատասխանելու եւ վերստին շարունակելու։ Տեսեք, սկզբունքային հարցը միշտ ասել եմ հետեւյալն է. Ոչ թե հնարավոր է կամ հնարավոր չի, միանշանակ է, որ այս իշխանություն պետք է հեռանա, բայց ոչ թե հնարավոր է կամ հնարավոր չի, այլ անհրաժեշտ է թե անհրաժեշտ չի, այս հարցի պատասխանը պետք է լինի։ Ինչ եք ստացել մինչ այժմ պատասխան քաղաքացիների հանդիպումներից։ Որպես ես ինքնախապեյություն չունենամ, մեզ այդ անընդհատ լրագրողները, ձեր գործընկերները շրջել են, իրենք կարող են լավագույնս վկայել, նաև այդ աչքով դիտված, չեզոք աչքով դիտված։ Այդուհանդերձ ես ասեմ, որ տրամադրությունների առումով շատ բարձր են տրամադրությունները, մարդկանց տրամադրությունները տեղն են, ցանկությունները տեղն են, փոփոխությունների անհրաժեշտությունը միանշանակ անքննարկել է իրենց համար։ Այդուհանդերձ կամ մեծ վախի մթնոլորտ յուրաքանչյուրին եւ բոլոր են ակտիվներին, գործարարներին, պարզ մարդկան շարքային քաղաքացիներին անընդհատ վախացնելով տարբեր միջոցներով ու ձևերով։ Մենք առաջիկային պայմանավորվել ենք, ափսոսում եմ, որ իրենք չեն ուզում անվանական նշվի, բայց որոշակի պայմանավորվածություն ենք ձեռք բերել, նաեւ որ այդ հարցերը անվանական նշվեն, թե ինչ են արել ում հետ եւ ինչպես, որպես այսպես ընդհանրական մենք չխոսենք։ Եվ հիմա մնում է մեզ այդ բոլոր տրամադրությունների մեջ հունավորել, այդ ճիշտ ճանապարհով տանել, բայց ուրախ եմ, որ ակնկալիքները կան, սպասումները կան, պատրաստակամությունը կա, ուրախ եմ նաեւ, որ պատասխանատվության զգացումն է մեծացել, էլ մեզ շատ քիչ են հարցնում, թե երբ եք ճանապարելու, այլ ասում են երբ ենք ճանապարելու։ Հիմա մնում է իր ժամանակին, Աստված առաջ, ես կարծում եմ շատ հեռու չի, բայց չեմ ուզում մեծ բաներ ասել, որովհետև ժամանակի ընթացքին մեր բարոյական հասկացողությունը այնքան բարձր եղել, որ մեզ թվում էր, թե շատ ոչեշտ, բայց ճիշտ ճանապարհով այս մարդիկ կհասկանան, որ իրենք այլևս այս երկրի իշխանություն չեն, կառավարիչներ չեն, ոչ մի առնչություն ու կապ չունեն։ Այդուհանդերձ մենք այդ ճամփի մեջ հաշվարկի իմաստով, գաղապարական իմաստով, բարոյական իմաստով, բարոյական իրենց նկա, իրենց բարոյականության իմաստով որոշ իմաստով սխալվել ենք։ Ես դա ընդունում եմ, որ այն համոզումը կամ այն պատկերացումներ եւ համոզումներ, որ մենք ունենք իրենց հանդեպ, այդքան էլ ճիշտ չէին։ Ամեն ջանք պիտի դնենք, որպեսզի լինի, որովհետև սա, այո, որքան էլ դժվար են չի, կրիտիկական ժամանակաշրջան է եւ պետքա որ լինի։ Հասարակական, այսինքն էլ ոստիկանական մենք մեր մարտավարությունը, որ
դրա քննարկումն է, թե ինչ ձևով։ Ես սպասելի էր, որ ոչ մի ոստիկան այդպես էլ չպատժվեց։ Իրավական գործընթացներ են սկսել, գիտեք նաև, որ ինչպես են ձգձգում ամեն ինչ, բոլոր ճակատներով իրավական գործընթացներ են սկսել, թե ոստիկանության հանդեպ, թե այն բարբաջանքներ արձակող մարդկանց հանդեպ տարբեր աստիճանների վրա, թե ուղիղ ներին ենք դատի տվել իր խոսքերի համար, թե պետ չգիտեմ աշխարհիկ դատարանը ներին ինչպես է դատելու, բայց այդուհանդերձ։